ու լուրջ մտածում էիք, որ տղայիս ու հորս կալանավորելու արդյունքում, ձերբակալելու արդյունքում դուք ձեզ զգալու եք որպես հպարտ գյումրեցի, արժանապատիվ գյումրեցի, ու դուք համարում եք, որ սա լավ պայքար էր, սա ճիշտ պայքար էր։ Ամբողջ քարոզարշավի ընթացքում բոլոր նորմերն ու կանոնները պահել եմ։ Հարգանքը, վերաբերմունքը։ Պարոն Գրիգորյան, կներեք, վերջ։ Հետո ռեպլիկի հնարավորություն կունենաք։ Լսեք, պատասխանը ժամանակին հետևեք։ Պիտի ավարտեմ, որ կարողանա պատասխանել։ Ժամանակն է ավարտվել։ Խնդրեմ, պարոն Մինասյան։ Ուրեմն Պարոն Գրիգորյան, ամենայն հարգանքով ձեր եւ ձեր ընտանիքի հանդեպ, ես որևէ առնչություն չունեմ։ Ես հստակ ձեր աչքերի մեջ նայելով ասում եմ, նաև մենք ունենք ընդհանուր ընկերներ, մենք վաղը ընտրություններից հետո իրար աչքերի մեջ նայելու ենք, վստահ ասում եմ, որ ես որևիցե առնչություն չունեմ տվյալ դեպքի հետ եւ պակաս անհանգստացած չեմ, եթե իրավապահ մարմինների կողմից իրականացվել է որևէ խտրական վերաբերմունք ընդդիմության կամ իշխանության թևի ներկայացուցիչների հանդեպ, եթե լինին նման ապացույցներ, ես ձեր հետ համատեղ կպայքարեմ նման երևույթների դեմ։ Այդ փաստը, այդ իրադարձությունը իրավապահ համակարգի տիրույթում է, ես որևիցե առնչություն չունեմ։ Վերջ, պարոն Մինասյան։ Ռեպլիկ ունեք, պարոն Գրիգորյան։ Գիտեք ինչն է իմ ու ձեր տարբերությունը։ Իմ ու ձեր տարբերությունը այն է, որ եթե ես լինեի իշխանության ներկայացուցիչ ու ես ընտրապայքարի ժամանակ, եթե հանկարծ իմ իշխանական թևը, ղեկավարությունը փորձեր մեկի խաթրին կպներ այս ձևի անարդար ու անլուրջ ձևի, ես հաստատ այն տղին կլինեի, որ կտնեի ես ամեն ինչը կողքի եւ դուրս կգայի եւ գյումրեցիներին ցույց կտայի, որ ես քաղաքի տղա եմ, ես կյանքի տղա եմ ու ես թույլ չեմ տա ոչ մի քաղաքական խաղի մեջ ինձ ներքաշեն ու այնպես անեն, որ ես այս քաղաքի մեջը գլուխս կախ անգամ։ Դուք այսօր պիտի կարողանայիք դա ապահովել։ Ես գիտեմ, որ սա ձեզ համար շատ ծանր բան է։ Ձեր թիմը ձեզ շատ լուրջ ձեր թիմունքից հարվածեց այսօր։ Ես հասկանում եմ։ Պարոն Գրիգորյան, պարոն Գրիգորյան, կներեք, վերջ։ Ինչքան եք անհանգստանում, որ չխոսեմ։ Շատ, խնդրեմ։ Գյումրեցիները այսօր